ցանսվամ, մոտավորապես կեսերին կլինի 4 օրյա ինչ-որ թիրախավորված հայ-ադրբեջանական լարված սահմաններում, բայց հետո կանցնի։ Այսով ադրությամբ Հայաստանում ամենաշատ օգտագործվում է ընտանիք քանդելու երևույթը։ Քո վրա կա բացական նեգատիվ դաշտ, դա ժամացույցն է։ Երբեք երկու հայլիների արանքում, երբ որ ուշադիր ես լինում սենյակում, չպետք է մոմ վառել։ Մայրական անեսքից ուժեղ անեսք չկա։ Միայն Բաքվում ունենք ապրիլ ամսին պատերազմական մի փոքր կլինի, որից հետո մեր համար լուսավոր կետ է բացվում։ Թքած ունենալու նոր պարվեստը հենց դա իմ մասին ասված։